Պարոն Վարչապետ, շատ կարևոր շեշտադրում արեցիք վերապատրաստման հետ կապված, հատկապես հաշվի առնելով հաշմանդամություն ստացած այն զինծառայողների պատերազմի մասնակիցների մասով, ովքեր տեղաշարժի հետ կարող են խնդիրներ ունենալ, ոնց ցանկանում եմ հայտնել, որ իրենց համար կարևորագույն ուղղություններից կարող է լինել նաև IT ոլորտում կրթություն ստանալը, և մասնավոր ընկերություններ կան, որոնք արդեն իսկ հայտարարել են այդպիսի ծրագրերի մասին և պատրաստակամության վերամասնագիտանալու համար հավելյալ կրթական ծրագրեր են իրականացնում անվճար, ինչպես նաև ցանկանում եմ հայտնել, որ մեր նախարարությունը նույնպես ունի այդպիսի վերամասնագիտացման ծրագրեր և հատուկ ուրեմն ուղղություն է այս խմբի մեր զինհաշմանդամներին ուղղված ծրագիրը, և որը շուտով կհայտարարենք, և հազարավոր մարդկանց համար հնարավորություն կստեղծվի IT կրթություն ստանալ սկսնակից մինչև ավելի մասնագիտական ուղղահայացների անցնելով և նաև իրենց ծառայությունները մատուցելով շուկայում և գումար վաստակելու համար։